հարգելի ներս, դուք ուրեմն կամ այսօրվա իմ ելույթը չեք լսել, կամ էլ լսել եք դիտավորյալ աղավաղում եք։ Ես ասում եմ, մի ռոպե։ Նայած նա ձեր հույսը ինչի հույս է։ Ներողություն, նայա ձեր հույսը, այ որ դուք հերթով ասեք, որ լրատվամիջոցից եք, արդեն կպարզվի ձեր հույսը ինչ է։ Ասենք կներեք, շատերի համար հույս այո չկա, շատերի համար հույս չկա։ Շատերի համար հույս չկա։ Ուրեմն մեզ պարնում է։ Ուրեմն հաստատում են շարունակաբար։ Դրա հույսը ո՞րն է։ Մի ռոպե, ներողություն, մի հատ սպասեք, ով է հարց տալիս, դուք եք տա։ Չէ, մի ռոպե, թողեք ինձ։ Ես հարցում եմ ճիշտացած, որտեղ պատասխանները։ Շնորհակալություն։ Պայմանավորվենք, որ գիտեք, հարահավաք արեք դիտարկումը։ Հիմա դուք ինձ հարց եք տալիս, թե ելույթներ եք ունենք։ բնակավայրերը պետք է հանձնեն, օրինակ այն Վլադիմիր Մովսիսյանի հայտնի որոշման մասին են ասում, որ այդ 4 գյուղերը 93 թե 88 սխալվեմ այդ թվականներից համարվել են մեր, այսինքն դուք ինչպես եք որոշել, եթե չկա համաձայնություն քարտեզների շուրջ Ադրբեջանի եւ Հայաստանի։ Որ գյուղերն են համարվել մերը։ Դուք որոնց մասին ես։ Որ անունը տվեք գյուղի։ Անունը տվեք գյուղի։ Ադրբեջանական տարածք է։ Անունը տվեք տալիս, բայց այնտեղ հարգելիս, դուք նոր ասեցիք, որ այդ գյուղերը համարվել են մերը, ասում եմ, որ գյուղերը, անունը տվեք։ Այն գյուղերը, որոնք անունը համարել են բնակավայրերը, անունը տվեք։ Ոսկե ոսկեպար։ Ոսկեպարի Հայաստանի խորթային Հայաստանի եւ Հայաստանի Հանրապետության տարածքում երբեք բաղանից այրում անունով գյուղ չի եղել։ Չի եղել ուղակի։ Ներքին ոսկեպար անունով գյուղ չի եղել։ Հայաստանի Հանրապետության տարածքում եղելա կա եւ կլինի ոսկեպար անունով գյուղ։ Հայաստանի Հանրապետության տարածքում եղելա կա եւ կլինի բաղանից անունով գյուղ։ Բայց ձեր հարցին կարևոր նյուանս կար։ Մի ռոպե, կներեք։ Եթե դուք հարց չունեք, լռեք, հա։ Չէ, եթե հարց չունեք, դուք ասիք հարց չունեք, լռեք դուք։ Ես ձեր հարցին պատասխանեմ։ Ես ձեր հարցին մի ռոպե։ Ներողություն։ Լսեք, թույլ կտաք ձեր հարցին պատասխանեմ։ Թույլ կտաք։ Հիմա դուք ասում եք ինչ քարտեզներ, ինչ սկզբունք եւ այլն եւ այդպես շարունակ։ Իրավաքաղաքական սկզբունքը Ալմատայի հռչակագիր, որով խորհրդային հայկական ԽՍՀ-ն դարձել է Հայաստանի Հանրապետություն, ադրբեջանական ԽՍՀ-ն դարձել է ադրբեջանական Հանրապետություն։ Էս մի ռոպե։ Լսեք, ախր դուք բոլոր հարցերը կներեք, դուք բոլոր հարցերի պատասխանները գիտեք, ինչ եք ինձ հարց տալիս։ Ես հասկան, մի ռոպե, կներեք։ Դուք բոլոր հարցերի պատասխաններ ունեք։ Ինչ եք ինձ հարց տալիս։ Չէ, ես էլ ձեզ, դուք բոլոր հարցերի, դուք գիտեք, որնա Հայաստան, որնա քարտեզ, ինչ եք ինձ հարց տալիս։ Այսինքն այդ տարածքն է։ Դուք Սև լճի Հայաստանի հարավ, վերջին անգամ երբ եք եղել Բերքաբերում, որտեղ լավ գիտեք։ Վերջին անգամ երբ եք եղել Բերքաբերում։ Երբ եք, չէ, դուք ասում եք Հայաստանի քաղաքացի գիտեք, վերջին անգամ երբ եք եղել Բերքաբերում։ Միշտ եղել եմ Բերքաբերում։ Եվ վերջին անգամ միշտ չի եղել։ Որոշ ժամանակ առաջ։ Չեք եղել դուք Բերքաբերում։ Բայց եթե ես չեմ եղել, ես ձեր հարցին պատասխանեմ։ Հայաստանի Հանրապետության տարածք չէ։ Սպասեք պատասխանը։ Դուք ասեք ձեր ասելիքը, ես կսպասեմ վերջում, երբ որ Ադրբեջանցիները հիմա Սևլիջում գեղարքունիքի բոլորդ ասեք, ես 15 րոպե ժամանակ եմ տալիս, որ ձեր բոլոր հարցերը տաք, ես վերջում կպատասխանեմ։ Բոլորդ միանգամից տվեք հարցերը։ Տվեք։ Բոլորդ, դուք էլ բոլորդ տվեք հարցերը։ Միանգամից, խնդրեմ։ Ամեն դեպքում եթե որ կավարտեք, ասեք ես կպատասխանեմ։ Այն վարչապետ, դուք պատրաստվում եք մայիսի 8-ին մասնակցել ԵԱՏՄ հուգենական գագաթնավոր ժողովին, ինչպես նաև Պուտինի երթ հնակալության հարաբերությանը։
Ուրիշ հարցեր կա։ Ստավուշի հետ կապված եւ դրան լրացնում բանակցություն եղել է, թե սահմանազատման հարցերի հանձնաժողովն է այդ հարցը, այսպես ասած, քննարկել։ Պաշտոն եւ նաեւ դուք համոզված եք, որ սահմանազատման արդյունքում իսկապես Ադրբեջանը գրաված է տարածքներից մոտ 240 քառակուսի կիլոմետր, 182 քառակուսի կիլոմետր պատերազմից հետո գրավելը հետ կքաշվի այն դեպքում, երբ մենք փաստորեն այսպես ժեստ ենք անում, բարի ժեստ ենք անում եւ տարածքներ ենք Տավուշից տարածում։ Ուրիշ հարցեր կան։ Հապկա վերջերս պատասխանել ձեր հայտարարություններին, իսկ դուք ավելի վաղ ասել եք, որ սպասում եք հայտարարության եւ այս հայտարարության նշվեց, որ միայն ճանաչում են պետականորեն կարգավորված սահմանը, ավելի վաղ ասել եք, եթե հապկի հայտարարությունը չհամապատասխանի մեր պատկերացումների, մեր պատասխանին, ապա հնարավոր է չի բացառվում, որ դուրս գա հապկից։ Արդեն պատասխանը կա, ինչ կասեք սրա վերաբերյալ, որոշում ունեք թե ոչ։ Ուրիշ հարցեր կան։ Ուրիշ հարցեր կան։ Չկան ուրիշ։ Ըստ ձեզ ինչու է Հայաստան Դաշինքը դժգոհում ԵՄ դիտորդներից։ Դժգոհում ԵՄ դիտորդներից, իրենք Հայաստան Դաշինքը իրենք նշում են, որ այն ձևաչափը, որ ներկայացված են ԵՄ դիտորդները Հայաստանում, իրենք դժգոհ են այդ կարգավիճակի դեպքից։ Ուրիշ հարցեր կան։ Ձեր խաղության ծրագիրը տապալել եք տնտեսական քաղաքականությունը, ընդհանրապես խոստացել եք այս ժողովրդին լավ ապագա, նախկիներին պատժելով քեր թալանել են, չէ՞ կարել ոչ մի բան, դուք մնում եք իշխանության, որ ի՞նչ անեք, պարոն Փաշինյան։ Ուրիշ հարցեր կան։ Չկան բոլոր հարցեր։ Հիմա մի րոպե, քանի րոպե լռություն կարա կապահովեք, որ ես պատասխանեմ հարցերին։ Քանի րոպե։ Չէ, քանի րոպե ասեք։ Ինչեւ ավարտեք ձեր խոսքը, պետք է լարեք։ Հա՞, համաձայն եք։ Առաջինը։